Մեր հասարակությունը բաժանված կնոջը կամ խղճում է, կամ եթե դու ասում ես, «Չէ, ես լավ եմ, երջանիկ եմ»։ Ասում են, «Ահա, ուրեմն հաստատ տակը մի բան կա»։ Live Room հաղորդաշարի ընթացքում անկեղծացել է դերասանուհի Անի Խաչիկյանը։ Տարբեր նամակներից կամ անմիջական շփումներից ելնելով հասկացել եմ, որ մարդիկ հիմնականում խղճում են ինձ։ Չգիտես ինչ ասես այդ մարդկանց։ Մի խղճացեք ինձ, ուղղակի ընդունեք, որ ես բաժանված եմ, պետք չէ ինձ խղճալ։ Չեմ կարող բացատրել, թե ինչքան անհարգալից ու վատ արձագանք կետա, ասել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ նախորդ տարի հայտնի դարձավ, որ Անի Խաչիկյանն ու ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի որդին, լուսանկարիչ ռեժիսոր Հայկ Բարսեղյանն ամուսնալուծվել է։ Այս մասին Անի Խաչիկյանը խոստովանել է Իստամերկ հաղորդաշարի ընթացքում Նազենի Հովանեսյանի ուղիղ եթերի ժամանակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։